Հայկական կողմը ժողովրդի միջոցով ազդում է կոնգրեսի վրա, թուրքականը հզոր կորպորացիաների միջոցով կառավարության։ Հենց այստեղ է Վահան Հովանիսյանը տեսնում մեր իշխանությունների գործունեության դաշտը, հնարգտնել պետական մակարդակով ազդելու նաև կառավարության վրա, փորձելով համաձայնեցնել շահերը։ Առաջին քայլն արված է, հայ պատգամավորներն ու դեսպանը ներկա էին Բանաձևի քննարկմանը, թեև մեջ ջանքերի գնով։ Դաշնակցությունը նման պատվիրակություն ուղարկելու առաջարկություն վաղուց էր արել, սակայն որոշումը շատ ուշ կայացվեց։ Նաև կասկածամտությունն այնքան մեծ էր, որ պաշտոնական կայքի վրա չտեղադրվեց, մինչև դրական արդյունքի հասնելը։ Եթե մտնում ես կռվի, դա թաքուն անել հնարավոր չի, կամ մտնում ես, կամ չես մտնում, և ես կարծում եմ, որ դա մեծ սխալ էր կայքեջի վրա չդնել, որտեղ ի վերջո պետք է ընդունել, որ նման ներկայության արժեքը հիմնականում քարոշչական է, և եթե դու ներկայանալով քարոշչությունը չես անում, այլ սպասում ես արդյունքին, և հետո ես սկսում ծլել, ծաղկել ու քարոշչություն անել, այդ տեսակի քարոշչությունը արդեն շատ ավելի էժան տեսք ունի։ Ամերիկյան կողմից Թուրքիայի վրա ճնշում գործադրելու հստակ որոշում Վահան Հովանիսյանը չի նկատել։ Ավելին, սպիտակ տուն էին կանչվել այն պատգամավորները, որոնք կողմ էին Բանաձևին, այնինչ հայ համայնքի ներկայացուցիչների բազմաթիվ հեռախոսազանգերը նրանց բերեցին քվեարկության։ Մեծ խոչընդոտ էր և հայ-թուրքական ստորագրված արձանագրությունների առկայությունը, շատ կոնգրեսականներ, որոնք նախկինում կողմ էին, այժմ դեմ քվեարկեցին, հիմք ընդունելով փաստաթղթերի գոյությունը։ Նույն ամերիկյան գործընկերները հանդիպումների ժամանակ մեր կողմին ասել են, որ վերջապես այո, իրենք էլ հասկանում են, որ պրոտոկոլներում կան նախապայմաններ, բայց դե ձեր կողմը ընդունել է, թող չընդունել։ Ես մի օրինակ բերեմ, օրինակ Մաքոլը, որը միշտ եղել է կողմնակից մեր Բանաձևին, այս անգամ դեմքը վիարկեց և պատճառաբանեց իր դեմքը վիարկելը հենց այդ պրոտոկոլների առկայությամբն, և այդպիսի ելույթներ ունեցան բազմաթիվ պատգամավորներ։ Արձանագրությունների բացասական հետագիծը, սակայն, այսքանով չավարտվեց։ Նրանք շահարկվեցին հաջորդ օրը ԱՄՆ-ի պետքարտուղարի ելույթում։ Այժմ Հիլարի Քլինտոնը Հայաստանի ու Թուրքիայի նախագահներին Միացյալ Նահանգներ է հրավիրում ապրիլին։ Ցեղասպանության տարելիցի նախորդին այս հրավերը Վահան Հովանիսյանը ծուղակ է համարում։ Սա հերթական ծուղակ է, վստահեցնում եմ ձեզ, ապրիլ 24-ից առաջ այս հանդիպումը կայացնելով ազատել Օբամային ջենոսայդ բառը արտասանելու պարտականությունից։ Հայ-թուրքական բանակցությունների ոչ մի փուլում Վահան Հովանիսյանի համոզմամբ մերձեցում չի եղել, փոխվստահության մթնոլորտ չի տիրել։ Ընդհակառակը, թուրքական կողմը փորձել է խաբել ու նախապայմաններ փաթաթել Հայաստանի վզին։ Նախաձեռնողական քաղաքականությունը ըստ նրա լավ բան է, բայց նայած թե ինչ են նախաձեռնում, այս քաղաքականությունը տարավ այլ տեղ, քան նախատեսված էր։ Աննա Բալյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։